Իրենք կամ գիտակցաբար, կամ անգիտակցաբար, ես ավելի հակված եմ առաջինին, որ ցույց տան նաև իրենց ուժը Մայր Աթորի պատերից ներս, իրանք չպիտի որ չիմանային, օպերատիվ տվյալներ չունենային, որ այսօր նախատեսված է քահանայից ժողով, և որ ես արդեն քանի տարի, քանի տարուց ավել է այդ քահանայից ժողովի կոորդինատորն ու պատասխանատուն և նախագահ Վեհափառ Հայրապետի կողքին ատենապետն։ Կերպ ստացվեց։ Շնորհակալ եմ, ինչպես ձեզ, բոլորին, քահանաներին, ժողովրդին, եղբայրներին և Վեհափառ Հայրապետի անձնավորի իր հայրապետական բարձր պահվածքի համար։ Հիմա իրենք հասկացել են և նահանջել են։ Եվ դրա համար ավելորդ է այլևս թույլ տալ, որպես իրենք ինչ-որ հարձակումը թույլ տան և երկրորդ անգամ պղծեն Մայր Աթորի հոգեպարար, հոգևոր մթնոլորտը։ Ես որևիցե բանից չեմ վախենում։ Այս մեղադրանքը բացարձակ շինծու, ապօրինի մեղադրանք է։ Ես երբեք չեմ թաքնվել, երբեք էլ չեմ խուսափել, չեմ հրաժարվում, ասել եմ, լավ եմ արել և պիտի շարունակեմ նույն ոգիով։